Հարգելի բարեկամներ, այս Գյումրից հաղորդաշարի հերթական թողարկումն է, շարունակում ենք խոսել քաղաքական թեմաների մասին, եւ շարունակում ենք քաղաքական թեմաների մասին խոսելով, անդրադառնալ նաեւ մեր ներքին հարցերին, այդ պրիզմայով նայել մեր ներքին հարցերին եւ հասկանալ, հաստատել արդեն որիորդ անգամ է, որ մեր բոլոր պրոբլեմների մեջ մեղավորությունն է հենց մերն է, մեր ամենաթշնամին հենց ինքներս են։ Վերջերս Ռուսաստանի արտաքին գործոստ նախարարը հաստատություն ասաց, որ ըստ էության Ադրբեջանը հետ է վերադարձել օկուպացված տարածքները եւ այդ ձևակերպումը Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքում բավականին մեծ աղմուկ բարձրացրեց։ Ռուսաստանի արտաքին գործոստ նախարարին սկսեցին քննադատել հայել Փաշինյանականները, Ռուսաստանի արտաքին գործոստ նախարարին սկսեցին նաև քննադատել հայել Հայաստանի Հանրապետության ներքաղաքական կյանքում գոյություն ունեցող այսպես կոչված արևմտամետները, որովհետև տեսեք, Ռուսաստանի արտաքին գործոստ նախարարը, Ռուսաստան պետությունը այդ տարածքները համարում է օկուպացված։ Նախ ես ուզում եմ այս համատեքստում, քանի որ առիթ չի եղել անդրադառնալու, անդրադառնամ խոսեմ Փաշինյանականների քննադատության մասին եւ ցույց տալ ձեզ, թե ինչպիսի աբսուրդային իրավիճակում ենք մենք բոլորս գտնվում։ Ռուսաստանի արտաքին գործոստ նախարարին քննադատում են մի թիմի ներկայացուցիչներ, որոնց քաղաքական ղեկավարը Շուշի քաղաքը պաշտոնապես ճանաչում է Շուշա։ Ես ուզում եմ ձեզ եւս մեկ անգամ, արդեն երևի 100-րդ անգամ հիշեցնել, որ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ Հայաստանի Հանրապետության վարչապետը նոյեմբերի 9-ին Հայաստանի Հանրապետության վարչապետը ստորագրել է մի տեքստի տակ, որտեղ Շուշին գրած է Շուշա։ Հայաստանի Հանրապետության վարչապետը Շուշին ընդունում է Շուշա, բայց Հայաստանի Հանրապետության վարչապետի թիմակիցները հայոյում են Ռուսաստանի արտաքին գործոստ նախարարին, որովհետև այդ տարածքները նա համարել է օկուպացրած։ Սա աբսուրդ է։ Իհարկե մենք կարող ենք էլի շարունակել այլ փաստարկներ բերելով, բայց ես կարծում եմ, որ Շուշիի թեման ամբողջությամբ ցույց է տալիս Հայաստանի իշխող խմբավորման եւ նրա համախոհների սնանկությունը, անսկզբունքայնությունը Հայաստանի մեր եթերներով, ես հիշում եմ հանրային հեռուստաընկերությամբ մի 10 տարի առաջ երևի մի այսպիսի հաղորդում կար, կոչվում էր պատվերով համերգ, հա, եւ սա ցույց է տալիս եւս մեկ անգամ, որ այս մարտիկ պատվերով համերգ իրականացնողներ են, պատվերով քաղաքական համերգ իրականացնողներ։ Ես նաև ուզում եմ անդրադառնալ այսպես կոչված արևմտամետներին, իրականում արևմտյան արժեքների հետ բացարձակապես ոչ մի կապ չունեցող, բայց արևմտյան արժեքների մասին խոսողներին ուզում եմ անդրադառնալ, որովհետև իրենք եւս էստաֆետը վերցրեցին եւ շարունակեցին այդ հայրենիքի տարափը Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի հասցեին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ՄԱԿ անվտանգության խորհրդի 5 մշտական անդամներից 3-ը ներկայացնում են արևմուտքը։ Դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, Ֆրանսիան է եւ Անգլիան է, պլյուս Ռուսաստան եւ պլյուս Չինաստան։ Ուրեմն ՄԱԿ անվտանգության խորհրդի 5 անդամներից բոլորը Ղարաբաղյան հիմնահարցի վերաբերյալ ունեցել են այն դիրքորոշումը, որի վերաբերյալ, որի մասին է խոսում Լավրովը։ Եվ Ֆրանսիան, եւ Անգլիան, եւ Միացյալ Նահանգները, Միչելոց, երբ որ այսպես կոչված Լավրովյան պլաններ առաջարկվում, դա ըստ էության կոնսենսուսային առաջարկություն էր Յակոմիսկի խմբի համանախագահության կողմից առաջարկված, որը համաձայնեցված էր, որը բնականաբար համաձայնեցված էր Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի կողմից։ Պլյուս Անգլիան երբեք չի թաքցրել իր վերաբերմունքը հարակից շրջանների մասին, եւ նաեւ Չինաստանը մեկ անգամ չէ, որ հայտարարել է հարակից տարածքների օկուպացված լինելու մասին։ Այնպես որ
հիմա Չինաստանի վերաբերյալ եթե հարց չկա խոսելու, որովհետև Հայաստանի Հանրապետություն Չինաստանամետներ չկան, Չինաստանի ցավով տարապողներ չկան, բայց երբ որ արևմտամետներն են սկսում հայուել նման ձևակերպման համար Ռուսաստանին, մորանալով որ արևմտյան երկրները մեկ անգամ չէ որ հայտարարել են այդ տարածքների այդպիսին լինելու մասին։ Ես նաև ուզում եմ ավելացնել, որ նաև Պարսկաստանը եւ ռեգիոնալ, այսինքն երթերություն Պարսկաստանը, որը հիմա կարծես թե Հայաստանի Հանրապետությունում մեծ բան կա, հա, պարսիկների հանդեպ մեծ ծեր կա, Պարսկաստանը այն եզակի պետություններից մեկն է, սա մասին մենք մշտապես պետք է խոսանք, այսինքն սա ոչ լավ է, ոչ վատ է, բայց այնուամենայնիվ մենք պետք է ճշմարտությանը առերեսենք, ճշմարտությունը պիտի հիշենք, Պարսկաստանը եզակի պետություններից մեկն է, որը 44 օրյա պատերազմի ընթացքում երկու անգամ, մեկը հոգևոր առաջնորդի խորհրդականի շուրթերով սեպտեմբերի 28-ին եւ մյուսը հենց հոգևոր առաջնորդի Այաթոլլահ Ալի Խոմենեի շուրթերով հոկտեմբերի 16-ին հորդորեցին, պահանջեցին, որպեսզի հայկական զորքերը դուրս գան ադրբեջանական տարածքից։ Թե ինչ, իսկ թե ինչպեսի վերաբերմունք է ունեցել Թուրքիան այդ տարածքների հետ կապված, երևի բանը անիմաստ է խոսել։ Այսինքն ստացվել էր մի այնպիսի իրավիճակ, որ ողջ միջազգային հանրությունը պահանջում էր, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը կամ որպեսզի այդ տարածքներից, այսպես ասենք, հայկական զորքերը դուրս բերվեն։ Արդյոք մենք իրավունք ունեինք գնալ հակառակ այդ պրոցեսին, այդ պահանջին միջազգային հանրության եւ բան անել եւ դուրս չբերել մեր զորքերը, չընդունել միջազգային հանրության, այսպես ասած, պահանջները։ Այո, մենք իրավունք ունեինք, եթե կարողանայինք ստեղծել սուպեր ռազմական ասված պետություն, եթե կարողանայինք ստեղծել հզոր տնտեսություն, որը պիտի ծառայեր հայկական բանակին, եթե հայկական պետությունները մենք դարձնայինք արդարության բնորաններ, որը պիտի ձգեր ողջ հայկականը այս տարածքում, մոտավորապես, այսինքն մենք պիտի կարողանայինք դառնալ Իսրայելի նման պետություն։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մոտավորապես նույն իրավիճակում նաև Իսրայելն է 1967 թվականին, 1967 թվականից Իսրայելը ամբողջությամբ վերահսկում է, իսրայելական զինված ուժերը ամբողջությամբ վերահսկում են Երուսաղեմ քաղաքը 6 օրյա պատերազմից հետո, եւ 1980 թվականին ասեն արդեն իսրայելական կնեսետը Երուսաղեմ քաղաքը ճանաչում է իսրայելի անբաժան մայրաքաղաքը։ Ի հեճուկս նրա, որ Միացյալ Ազգերի կազմակերպության անվտանգության խորհուրդը ընդունել է 487 բանաձևը, եթե չեմ սխալվում, 487-ն, որը դատապարտում էր Երուսաղեմի անեքսիան։ Ի հեճուկս նրա, որ մակ անդամ 193 պետություններից, ես ուզում եմ ուշադրություն դարձնել, 193 պետություններից 136-ը ճանաչում է Պաղեստինը Երուսաղեմ մայրաքաղաքով։ Եվ ի հեճուկս այդ ամենի Իսրայելը անում է այն, ինչ որ անում է։ Իսրայելը երբեք ընտրություններ չէր կազմակերպում ընտրակաշարքով, եւ Իսրայելում դժվար թե կարողանաք դուք գտնել մեկին, ով կհանդգնի զինվորական գրքույկ վաճառել։ Ահա մոտավորապես նույն իրավիճակներն էին, բայց այս մարդիկ գնացին մի ճանապարհով, մենք գնացինք բացարձակապես այլ ճանապարհով։ Մենք գնացինք պրոբլեմը ռացիոնալ ձևով չվերլուծելու ճանապարհով, այսինքն մենք ամբողջ աշխարհին կարծես թե մի կողմից ասում ենք, որ մենք այո պատրաստ ենք ինչ-որ փոխզիջումներ անել, բայց ըստ էության մենք ամբողջ աշխարհին նաև մեր ներքին քաղաքականությունով ցույց ենք տալիս, որ հողանձնողին մենք պետք է հողին հանձնենք, եւ ստացվեց այնպես, որ մի կողմից ասում ենք հողանձնողին պիտի հողին հանձնենք, մյուս կողմից բան ենք անում, զինվորական գրքույկներ ենք վաճառում, եւ մյուս կողմից նաեւ առ այսօր մենք Ղարաբաղյան հիմնահարցը մանիպուլացնում ենք, յուրաքանչյուրս փորձում ենք այդ հիմնահարցին նայել մեր ցեխի, մեր խմբակի շահերից ելնելով, եւ նաեւ Լավրովի հայտարարության պատասխանը եւս մեկ անգամ գալիս ապացուցելու այս ամենը, այսինքն այս
մեծագույն ողբերգությունը տեղի ունեցավ հայ ազգի հետ, սակայն մենք շարունակում ենք էլի խմբակային շահերով նայել Արցախին։ Մենք շարունակում ենք խմբակային շահերով նայել Լեռնային Ղարաբաղի հիմնահարցին։ Սա ողբերգություն է։ Սա իսկապես ողբերգություն է, եւ մենք այդ քաղաքականությունը շարունակում ենք առ այսօր, եւ նաեւ այդ քաղաքականության ընթացքում մենք բան արեցինք, երբ որ այլևս անհնար էր, պիտի պատկերավոր ասած Ջաբրայելի զորքերի հետ քաշման հրամանը տրվեր, մենք կազմակերպեցինք 2018 թվականի խեղ կատակությունը, ազգային անվտանգության ծառայության գործակալին վերեցինք իշխանության եւ տեղի ունեցավ այն ողբերգությունը, որը որ տեղի ունեցավ։ Եվս մեկ հիմնահարց կա, հարգելի ընկերներ, որը մեծագույն ռիսկ է պարունակում հայ ժողովրդի համար, ամենամեծ ռիսկը այսօր հայ ժողովրդի առջև ծառացած Արցախյան հիմնահարցից ավելի վտանգավոր հարցը, դա Երևանի գերկենտրոնացումն է, եւ ես ուզում եմ այս հաղորդման ընթացքում հատկապես վերջին Սիրիայում եւ Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժից հետո եւս մեկ անգամ սրա մասին խոսել, ամենավտանգավոր հարցը, որը մենք էլի չտեսնելու ենք տալիս, այն է, որ Հայաստանի Հանրապետության բնակչության մոտավորապես 60-70%-ը առհասարակ Հայաստանի Հանրապետության ողջ կյանքը, կարելի ասել, կենտրոնացված է Հայաստանի Հանրապետության տարածքի 1%-ը զբաղեցնող հատվածի վրա, Երևանի վրա։ Եվ եթե հաշվի առնենք նաև այն սեյսմոակտիվ գործոնը, պարզ կդառնա, որ սա կարևորագույն, ամենակարևորագույն հարցն է, եւ մենք փոխանակ այս հարցը լուծենք, եւ մենք փոխանակ մեր կառավարությունը կամ մեր կառավարությունները նաեւ նախին փոխանակ այս հարցի լուծում տային, իրենք չտեսնելու են տալիս այս խնդիրը եւ շարունակում են բիզնես մտածելակերպով առաջնորդվել եւ շարունակում են ուրճացնել Երևանը, Երևանը աճում է ոչ թե հորիզոնական, այլ Երևանը աճում է ուղղահայաց եւ կրկնապատկելով, եռապատկելով ամեն օր այն ռիսկերը, որը պայմանավորված է սեյսմոակտիվ գործոնով։ Աստված մի արած է որևէ ցնցում, եւ կարելի ասել մենք կկանգնենք մեծագույն ողբերգության առաջ, եւ մենք չպիտի այս հարցը իգնորի ենթարկենք, մենք պետք է այս հարցի մասին մշտապես խոսենք, եւ մենք նաեւ պիտի Հայաստանի Հանրապետության կառավարությանը ստիպենք, նույնիսկ այս դավաճանական հակահայկական կառավարությանը պիտի ստիպենք, որպեսզի իրենք միջոցներ ձեռնարկեն օր առաջ Երևանը բեռնաթափելու համար։ Առաջին քայլը կարող է լինել այն, որ պետք է ապակենտրոնացվի քաղաքական իշխանությունը, պետք է սկսել պարլամենտից, պետք է սկսել նախարարություններից, պետք է սկսել համաչափ զարգացմանը միտված քաղաքականություն Հայաստանի Հանրապետությունում, դա այո կարող է լինել սկսվել քաղաքական համակարգի ապակենտրոնացումով եւ նաեւ տարածվել այլ ոլորտների վրա։ Այս հիմնահարցերի մասին ես ուզում խոսել, բոլորի ցանկանում եմ ամույցուն տոկունություն, որպեսզի կարողանանք այս ծանր իրավիճակներից հնարավորինս քիչ կորուստներով դուրս գալ։ Հավատացնում եմ ձեզ, կգա ժամանակ, երբ հայ ազգին այս մեծագույն ողբերգության մեջ գցած անզինք խմբերը իրենց վեցնոսներով կկաղնեն դատարանի, կկաղնեն դատաստանի առաջ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։